շատ խորքային մենք պրոբլեմներ ունենք դաշտում։ Դե միշտ է եղել, հիմա պրոստ ավելի ցուն է դարձել։ Լավ, գնանք։ Всё, հա։ Հա, կարո՞ղ, հա։ Արշա Լուիս, ուղղորդել զրուցակցին, թե թողնել, որ ինքը իր հունով այդպես գնա։ Կախված է զրուցակցի կարևորության աստիճանից, եթե հրավիրել ես տաղավար կամ զրուցում ես ինչ-որ մի շատ կարևոր և տվյալ պահին շատ ակտուալ զրուցակցի հետ, կլինի նախարար, կլինի կամ չգեմ հարձակ փորձագետ, որի կարծիքը շատ կարևոր է տվյալ իրավիճակում, գուցե թողնել, որ ինքը բացվի։ Իսկ ընդհանրապես ճիշտ է ուղղորդելը լրագրողի կողմից։ Կարծում եմ, չէ։ Ուղղորդելը մի քանի նրբերանգներ ունի իր մեջ։ Կարծում եմ, ոչ, բայց այստեղ խնդիր կա, եթե դու ցանկանում ես ինչ-որ մի հարցի պատասխան ստանաս, ու եթե դրա միակ տարբերակը մնում է ուղղորդելը, որպեսզի դու ստանաս իսկապես այդ հարցի պատասխանը, կամ եթե դու լրագրող ես և նյութ ես պատրաստում և այդ նյութի մեջ պակասում է ինչ-որ մի կարևոր կոմպոնենտ, որ դու կարող ես հենց այդ ուրեմն բանախոսից ստանաս, հենց այդ հյուրից ստանաս, ուրեմն, ու եթե դրա համար մնում է ուղղորդել, ապա ինչու ոչ, կարելի է ուղղորդել։ Եղել է քո մասնագիտական գործունեության մեջ դեպքեր, երբ որ դու հասկացել ես, որ Պաշտոնյան, հենց կոնկրետ եթե ֆիքսվենք Պաշտոնյայի վրա, Պաշտոնյան կոնկրետ խուսափել է քո հարցադրումներից եւ միշտ տարել է այն դաշտ, որտեղ ինքը իրեն ավելի կոմֆորտ է զգացել եւ դու այսպես ուղղորդելով, տարբեր ձևով ձևակերպելով հարցերդ վերաձևակերպելով բերել ես այն գծի վրա, որտեղից ուզում ես ստանալ կոնկրետ պատասխան։ Եղել է մեկ դեպքի հիշեմ, կարող գուցե շատ եղած լինեմ, բայց այդ մեկ դեպքը շատ ունիկալ էր իր ինք իրենով։ Ես չգիտեմ, իրավունք ունեմ այդ Պաշտոնյայի անունը հիմա նշել թե ոչ, բայց եղավ մի դեպք, որ շատ կարևոր էր Պաշտոնյայի կարծիքը իմանալ։ Իմացանք այդ Պաշտոնյայի կարծիքը, բայց այդ ընթացքում ես փորձեցինք այլ հարցերի մասին ևս խոսել Պաշտոնյայի հետ։ Ինքը շատ կարևոր Պաշտոնյայի էր։ Լավ, կարող եմ ասել, այո, այո, Վլադիմիր Գասպարյանի մասին է խոսքը։ Ահա, ահա։ Վովա Գասպարյանի մասին է խոսքը։ Երբ որ Աշոտ Կարապետյանին նշանակել էր Երևանի ոստիկանապետ, մենք ցանկանում ենք իմանալ այն հուզող հարցերի պատասխանները, որոնք որ կային, որ այդ մարդը չեմ խոշտանգել է ինչ-որ մարդկանց եւ այլ եւ այլ, եւ մենք փորձում ենք այդ հարցերի պատասխանները իմանալ։ Ես այդ ժամանակ աշխատում էի Ռեգնում լրատվամիջոցում եւ ես եւ Ազատության լրագրողներից մեկն էր։ Միասին քայլելով շատ պատահական քայլելով գնում էինք ու երեկոյան մենք Վլադիմիր Գասպարյանին, Վովա Գասպարյանին տան մոտ տեսանք երկուսին միասին։ Երկուսին միասին տեսանք դե թիկնազորով ամեն ինչով գնացինք եւ այսպես ասած միանգամից ես դիկտաֆոնը հանեցի, ինքը հանեց իր տեսախցիկը եւ սկսեցինք զրուցել։ Այդ զրուցի ժամանակ ինքը տվեց այդ հարցերի պատասխանները իհարկե, բայց շատ հետաքրքիր էր այն իմաստով, որ ես ամեն կերպ փորձում էի եւ ես այդ ժամանակ մոտավորապես 6-7 տարվա լրագրող էի, փորձում էի ամեն կերպ ինչ որ հարցերի պատասխաններ ստանալ, բայց ինքը զրույցը տանում էր իր ուղղությամբ եւ իր ցանկացած հունով, եւ ես վերջիվերջո չկարողացա այն հարցերի պատասխանները ստանալ, որը որ ուզում էի ստանալ։ Իսկ ընդհանրապես, այ դու մի հետաքրքիր դրվակ նկարագրեցի, երբ որ դուք պատահական եք տեսել Պաշտոնյային, այն էլ իր տան մոտ։ Այս դեպքում որքանով է էթիկապես ճիշտ գործի ժամից դուրս մարդուն պատահական օրինակ զբոսնելիս կամ իր անձնական տարածքում մոտենալ եւ արդեն այսպես մասնագիտական հարցադրումներ ուղղել եւ այլն։ Տեսեք, մենք կարծում եմ այդ ժամանակ կոնկրետ այդքան էլ գործի ժամից դուրս չէր, որովհետեւ իրենք հավանաբար ինչ-որ բան քննարկում էին պարոն Կարապետյանի հետ։ Եվ բացի այդ էլ առաջ Պաշտոնյաններին այդքան հեշտ չէր գտնել հարցերը։ Իհարկե, միանշանակ Facebook-ը կամ այլ հարթակները այդքան մոտ չէին այդ ժամանակ եւ այդքան Facebook-ից դուրս եկած չէին այդ Պաշտոնյաները, որպեսզի այդ կապերը չկար եւ այլ եւ այլը։ Եվ մենք գիտենք ինչպես պետք է զանգեիր, հա, մամուլի խոսնակներին, կլինի հնարավորություն։ Կարող է ինչ-որ մի հնարավորություն լինել ինչ-որ կոնֆերանսի ժամանակ բռնասներ եւ խոսեր այդ Պաշտոնյաների հետ, դրա համար եւ տվյալ պահին էլ ես չէի ասի, որ ինքը աշխատանքային ժամից դուրս էր, որովհետեւ հենց ինքը պարոն Գասպարյանը այդ ժամանակ ասաց, որ ինքը աշխատում է օրը 22 ժամ, կամ 20 ժամ, իսկ ընդհանրապես դեմ եմ, եթե մարդը գտնվում է հանգստի մեջ, եթե
Կապչունի պաշտոնյակը լինի կամ այլ իհարկե պաշտոնյաների պատասխանատվության աստիճանը մի փոքր բարձր է եւ իրանց որևէ մեկը չի ստիպել պաշտոնյա դառնալ եւ հանրային պատասխանատվություն ստանձնել, եթե ստիպել են, ապա եթե իրենք որոշել են նման որոշում են կայացրել եւ դարձել, ապա պետք է բարի լինեն պատասխանել նաեւ շատ այո, նաեւ Կիրակի օրով եւ որովհետեւ հանրային կյանքը եփում է եւ հանրային կյանքը շարունակվում է եւ պատասխանել ոչ իրենց հաջող հարցերի։ Միանշանակ դու շատ փորձառու լրագրող ես եւ հետաքրքիր է իմանալ քո կարծիքը։ Չես կարծում, որ այսօր թեմաների բազմազանության խնդիր ունենք։ Շատ կոնկրետ խնդիրներ են լուսաբանվում, չհաշված կորոնա թեմաները։ Մի տեսակ փակ շրջան կարծես թե լինի արդեն, չես կարծում։ Թեմաների բազմազանության խնդիր ունենք այն առումով, որ բավական հստակ բևեռացում գոյություն ունի քաղաքական իմաստով։ Եթե պատկերացրեք, մենք չունենայինք այսօր Հայաստանում, այսինքն մենք ունենայինք Հայաստանում այսօր հստակ զարգացման ծրագրեր, մենք ունենայինք Հայաստանում այսօր մեծ ինվեստիցիոն ներդրումային ծրագրեր, ասենք Հայաստան-Իրան երկաթուղի կառուցվեր, հա, կառուցմանը մեծ ներդրումներ տեղի ունենային, շատ ստրատեգիական կարևոր ուղղություններ բացվեր տնտեսության մեջ, նոր կուսակցություններ կարևոր հիմնադրվեին եւ այլ եւ այլը, այս աժոտաժը քաղաքական այնքան փոքր, այնքան անիմաստ կթվար, հեռվից եկող այնքան այսպես անիմաստ աղմուկ կլիներ, որ դրան անգամ ուշադրություն չէին դարձնի, գուցե շատ այլ աղմուկներ էլ չլինեին, որովհետև ժամանակ կաշխատեր տնտեսական լրագրությունը եւ դա հանրությանը մի կողմից միավորող, իսկ մյուս կողմից մակարդակը բարձրացնող դիսկուրս է։ Ոչ թե այ դու սևական ես, դու սպիտակ ես, դու չգիտեմ նիկոլական ես, դու սերժական ես, դու ռոբերտական ես, եւ քոչարանական ես, եւ այլ եւ այլ։ Շատ պրիմիտիվ, շատ ցածր դիսկուրսներ են, որոնք որ այսպես թե այնպես մտել են մեր կյանք եւ մենք ինքներս ինչ որ առումով դրա մեջ եփվում ենք, երբ որ փորձում ենք դրանից վեր բարձրանալ, շատ հաճախ կարող ենք չհասկացվել։ Իսկ չես կարծում, որ արդյունքում ճահճանում է ժորնալիստիկան։ Ժորնալիստիկան չի ճահճանում։ Ժորնալիստիկան երբեք չի ճահճանում։ Մասնագիտությունը ինչպես կարող է ճահճանել։ Նկատի ունեմ թեմաների։ Ճահճանալ կարող ենք մենք, եթե մենք թե եփվում ենք այս կացայի մեջ։ Ժորնալիստիկան այսպես։ Եթե մենք եփվում ենք այս կացայի մեջ, գիտնականներից մեկը լավ խոսք ուներ, ասում էր, օղի կարելի է քաշել անգամ այս տաբուրետկայից կամ անգամ այս սեղանից, ինքը կտա իր մեջ եղած այնքան օղին, որքանով իր մեջ կա։ Դրա համար, այսինքն, ցանկացած թեմայից, ցանկացած հարցից կարելի է թեմա բացել, կարելի է համակարգային խնդիրները ցույց տալ, կարելի է շատ կարևոր եւ հետաքրքրաշարժ հոդվածներ գրել։ Կորոնավիրուսի հետ ինչպես են օգտվելու ձեր կոնյակից, այս բանելով դիմակը եւ օգտվելով։ Իդեպ, եթե կորոնավիրուսին է նաև անդրադառնանք նորից, արտակարգ դրության այս պայմաններում նաև միջանձնային, այսպես հեռավորությունը պահելու անհնարինության պատճառաբանությամբ արգելվում են նաև հավաքները, բողոքի ակցիաները, երեք նաև տեսան կառավարության շենքի դիմաց, սակայն կարծես թե դա այնքան էլ չի վերաբերում մեզ լրագրողներիս։ Չեմ հասկանում, մենք այսպես պակաս խոցելի ենք վարակի նկատմամբ, թե այլ միտումներ ես տեսնում, որ մեզ ամեն ինչ կարելի է, բայց երկու մարդ այնտեղ հավաքվում է, չի կարելի, բայց մենք կարող ենք այսպես խմբով հավաքվել, ինչ-որ հարցազրույց վերցնել եւ դա մեզ թույլատրելի է։ Նույնն էլ ասենք օրինակ ոստիկանները խմբերով քայլում են եւ ամեն ինչ կարծում են։ Նարինե, հիմա ինչ եք ուզում ես ասեմ։ Քո մտածումը, որքանով է դա ճիշտ։ Դա սխալ է։ Դա սխալ է, որովհետև նշանակ ես պետք է ասեմ, որ մեզ պոզիտիվ դիսկրիմինացնում են այս առումով։ Պոզիտիվ։ Այո, պոզիտիվ, որովհետև չէ այն իմաստով, որ չեն խանգարում մեր աշխատանքին, այսպես ասեմ, հա, մեր աշխատանքն է, չեն խանգարում, չեն ասում, ոստիկանությունը ամեն 2 րոպե վարկյանը մեկ չի գալիս ասում, որ հեռավորություն պահեք եւ այլն, եւ դա անհնար է։ Ինչպես պահել հեռավորություն, եթե 30-40 լրագրող հավաքված են եւ մարդը կառավարության շենքից դուրս է գալիս կամ ինչ-որ ակցիա է տեղի ունենում, դա ինչպես լուսաբանել։ Արդյոք մեր ոլորտում տեղի է ունենում այն բնական սերնդափոխությունը, որ միշտ մենք այսպես տեսել ենք կամ ուզել ենք տեսնել, թե ասենք նոր սերունդը ընդհանրապես կտրված է իր ավելի փորձառու գործընկերներից եւ փորձում է իր ճանապարհը ինքնուրույն այսպես բացել, կամ միգուցե հենց մենք ենք մեղավոր, ավելի այսպես փորձառուները կամ
արդեն դաշտում երկարաբնակները, որոնք այսպես մի փոքր մեծամտություն են դրսևորում եւ հետո այլ հարթակներից են փորձում քննադատել նորեկներին։ Ես հիմա ուզում եմ մեծամիտ եւ փորձարար ծերուկի պոզա ընդունել եւ ասել, որ այո, նորերը կտրված են, իրողությունների չեն լսում մեծերին եւ այլն, ոչ մի նման բան գոյություն չունի։ Երկու հակադիմ են մի տեսակ։ Կարող է ինչ որ մի բան, ինչ որ առումով նման բաներ լինեն, հա, օբյեկտիվ ինչ որ իրողություններ, որոնք կարելի է քննադատաբար մոտենալ, բայց ես ինձ հələ որ չեմ համարում մեծերուն դեթ իմաստով։ Ինձանից մեծերն էլ կան, որ գուցե ինձ նայեն նման կերպ, ինչ որ ինչպես որ ես կարող եմ նայել ինձանից փոքրերին, հա, որ այ չի լսում, որ այլ իրողությամբ է գնում շարժում եւ այլ եւ այլ։ Երբ որ ինձ հրավիրել են բուհում տվյալ պարագայում խոսելու պոտենցիալ կամ նոր սկսնակ լրագրողների հետ, կամ ոչ միայն բուհում, այլ ինչ որ միտեղ, հա, եթե տրեյնինգ է եղել, ես փորձել եմ իրենց մասնագիտական խորհուրդներ տամ, այն ինչ որ ես եմ կիրառում առօրյական իմ մասնագիտական գործունեության մեջ։ Իսկ իրադարձության վայրում փորձում ես որևիցե ձև օգնել կամ խորհուրդ տալ, նկատում ես, որ միգուցե սխալ հարցադրում է անում կամ ոչ մասնագիտական պահվածք է լինում, կամաց միգուցե այսպես թաքուն իրեն։ Հիմա դու հիշում ես մի հատ կառավարության նիստերից հետո, երբ որ ասենք ինչ որ մի հատ պաշտոնյա կարևորիչնում է եւ պատկերացնում ես ինչպես են իր վրա հարցակվում լավ իմաստով հարցակվում լրատվամիջոցները լրագրողներս։ Այո։ Ինչպես ենք հարցեր տալիս շատ հաճախ հարցեր տալու համար չլսելով անգամ պատասխանները։ Եվ այդ ընթացքում ինչ խորհուրդ ու տաս։ Ինչի մասին է խոսքը։ Չէ, իհարկե, նման ֆունկցիա ես իմ չեմ վերապահում եւ շատ հաճախ։ Մենք իմ դեպքում եղել է մոտեցել են, ես ինչ որ բաներ ասել եմ։ Չէ, կարող է ինչ որ բան հարցնեն, ասենք ենթադրենք, ասեն ես ինչ պաշտոնյա է կամ ով կամ այս թեմայով որ պաշտոնյայի հետ կարելի է զրուցել եւ այլ եւ այլ, նման բաներ իհարկե կարող են լինել եւ թեպետ այդ ամեն ինչը մասնագիտական տնային աշխատանքն է, որ լրագրողը պետք է տունը իրականացնի, այսինքն գոր աշխատանքի վարում մինչեւ հասնել այդտեղ։ Եվ մեր ոլորտի համար ամեն այսպես կարևոր եւ նաեւ ցավոտ հարցերից մեկն եմ ուզում քեզ տալ, մեր ոլորտից եւ հատկապես գործընկերների աշխատավոճից ինչ կառանձնացնեիր, որը այդքան էլ ընդունելի չէ քեզ համար, նաեւ որոշակի առումով նաեւ քննադատելի։ Շատ կդժվարանամ հիմա ինչ որ կոնկրետ բան հիշեմ եւ առանձնացնեմ։ Ցուցամասնագիտական քննարկում ենք անում, որը այն որ ասում եք ուժ ասեմ կուլա դու հասկացի նաեւ այս սկզբունքով, որը նաեւ հենց չի բացառվում, որ մեզ էլ ես վերաբերում։ Ես կխնդրեի մեր լրատվամիջոցներին, լրագրողներին հնարավորինս զերծ մնալ անդիմադիր եւ իշխանական լրագրողներ լինելու պիտակից կամ այդ կոչումներից, հա, ճակերտների մեջ կոչումներից։ Անդիմադիր ես չեմ հասկանում ինչ է դա։ Լրագրողը լրագրող է, անդիմադիր լրագրող, իշխանական լրագրող։ Ես աշխատել եմ տարբեր տեղեր, ես աշխատել եմ նաև թերթում, որը համարվել է անդիմադիր թերթ, բայց ես ինձ երբեք անդիմադիր լրագրող չեմ համարել, որովհետև դա արդեն լրագրություն չի։ Այո։ Լրագրությունը ոչ խաղարարություն է, ոչ անդիմություն է, ոչ հատուկ քննադատություն է, լրագրությունը այն է, ինչ որ տեղի է ունենում, այդ ամեն ինչը հնարավորինս հանրամատչելի, հնարավորինս ենթատեքստային, այսինքն դրա ենթատեքստերը բացելով հանրությանը ներկայացնելն է եւ բազմակողմանի, քանի որ մենք բևեռացված ենք եւ դրանից հասարակությունը ինչ որ առնում եւ դրանից խուսափել անհնար է, շատ լավ կլինի, որ սերուսադիտողը երբեմն այսպեսի հարցեր տա, հիմա դու սևես թե սպիտակ եւ դու զգում ես, որ դու քո գործը ճիշտ ես անում, որ ինքը չի կողնորոշում դու ով ես, այսինքն ես չի կարողանում յաչեիկաների մեջ դնել։ Վերջ, շատ ապրես, Արս ջան։ Ես անջատած եմ։ Ինքը գնում է լանը մեր կոնյակը դուք ասա։ Հա։ Ես principi բոլորն մտածում եմ, եթե կոնյակ կա, հանգստում ես կաֆեն ուզում առանձին։ Հա։ Շատ principi առանձին, բայց հաճում նորազը։ Հա։ Անես կունես դնես։ Ես չեմ ասում, չես դնես, այնպես դնես, որպես։ Ես անշանը։